Շնորհակալություն եմ հայտնում այս գիտաժողովի կազմակերպիչներին։ Այժմ ներկայացնեմ իմ նյութը։ Գիր և նշանագիր բարերի իմաստները Ոսկեդարյան մատենագրությունում և դրանց սխալ թարգմանության ավերիչ հետևանքները բազմագրության մեջ։ Իմ թարգմանությամբ Գորյունի մի բարբերություն եմ բերում, Գորյունի Վարդմաշտոցի երգից։ Մտածում էի առանձին մատենանշան ժդագարան ծաղկեցնել այն մասին, թե երբ և ում ժամանակում ասկանազյան ազգին և Հայաստան աշխարին մատագարարվեց զորությունը աստվածաբարքև գրի, և ինչպիսի այրի միջոցով այսպես նորոգադուր երևաց աստվածեղեն շնորհը։ Ուշադրության արժանի առաջին խոսքը մատենանշան հիշադակարանն է, ինչից պարզվում է, թե մատյաններում գրվածը կոչվել է նշան և ոչ թե գիր։ Ուշադրություն գրավող երկրորդ բառը նորոգադուրն է, ինչը Մանու Գաբրիելյան թարգմանել է նոր դրված։ Միշտեր պետք է լինի նորոգված ու դրված, կամ էլ ըստ բարի ստուգաբանության նոր ոգիով դրված, որը նշանակում է նոր շնչով և նոր հնչյունով դրված։ Ինչից էլ իմանում ենք, թե դարերը Մաշտոցի միջոցով հենց նոր առաջին անգամ չէին դրվում մեզ, այլ նորոգված, նոր իմաստավորումներով և հնչյուններով։ Այս երկու դիտողությունից հետո անցնենք գիր բարի բովանդակությանը։ Գիրը նախկինում չի նշանակել դար, ինչպես այսօր ենք ընկալում։ Սրա բացույցներից մեկը սանսկրիտերեն գիր բարի խոսակցություն իմաստն է, ինչը հիշատակում է Աջարյան։ Նոր Հայկազյան բարարանը դրել է գիր սխալ ուղղությամբ և դիմացը դրել է հնչյուն, ձայն հնչյուն։ Մեծ գիտնական Աղայանը իր հերթին գրաբարի քերականություն գործում իր անգեղ զարմանքն է հայտնում այն մասին, թե Դիոնիսիոս Տրագացու գործը թարգմանողը տարբերակել է գիրն ու տարը, թե ինչու չպարտապար չի հասկացել։ Համանության համար հիշենք ռուսերեն գրոմկը, բարձրաձայն բառը, որի գր արմատը հենց նույն ինքն գիրն է, և բառը անմիջականորեն գապվում է ձայնին և հնչյունին, և ոչ մի առնչություն չունի դարի և գրության հետ։ Մեր օգտագործած գրություն բառում ինչ ենք բացահայտում։ Գրը, գիրը հենց ինքը նույն հնչյունն է և ոչ թե դարը։ Իսկ ուտյունը այդ գիրը, հնչյունը բարփակողն է, կրողն է, ինչպես ասենք թուղթը կամ ժապավենը, հնչյունը, կրողը։ Այնպես որ անգլերեն օրինակի համար գրամոֆոն բառում գրամոն հնչյունը գրողն է, իսկ ֆոնը հնչեցնողն է։ Բարի դարացի մեկնությունը, ինչի վրա ես աշխատում եմ, այսինքն որևէ բառը մեկնում եմ իր դարացի իմաստով, դարացի մեկնությունը գիր բարի նույնպես հանգեցնում է մեզ նրան, որ գիրը նախկինում իսկապես նշանակել է շունչ, հնչյուն և ապա նաև խոսք։ Սրա ամենացծուն ապացույցներից մեկը աստվածաշունչ բարի Սուրբ Գիրք տարբերակն է, որտեղ աստված բարը փոխարինված է Աստծո հատկանիշերից սուրբով, իսկ գիրը շունչով։ Այս փաստերը մեզ մղեցին նորովի ուսումնասիրելու տվյալ բարարմատի հետ կապված հնագույն բարակազմություններն ու արդարությունները։ Պետք է նշել, որ Մաշտոցի ժամանակներում իսկ մեր լեզվի բառապաշարը աղավաղման ընթացքի մեջ է եղել,
Ուստի գիր ասելով հասկացել են նախ եւ առաջ հնչուն եւ խոսք, ապա նաեւ դար։ Հետևաբար մեր հնագույն մատենագրության մեջ բառը պետք է վերծանել ըստ ազանցման, ըստ բարդության եւ ըստ հիմնական մտքին։ Այժմ բերում ենք օրինակները մատենագրությունից։ Զենոբասորին կամ կլագը, որը Գրիգոր Լուսավորչի ժամանակիցն է, պատմում է, թե Դարոնի յոթնագնյան Մեհյանը գրավելուց հետո Գրիգոր Լուսավորչն այնտեղ թաղել է առաքյալների մասունքները եւ տաբանաքարերի վրա գրել տվել հիշադակարան։ Ապա ասում է. Զայս գրեցին ասորի եւ հելլենացի գրով եւ հույն եւ իսմայելացի նշանով։ Դվյալ խոսքը անհասկանալի է մնացել մասնագետների համար, քանզի գիր բարի նախնական իմաստին տեղյակ չեն եղել։ Թարգմանում եմ. Այս գրեցին հելլենացի ու ասորի խոսքով կամ լեզվով իհարկե եւ հույն ու իսմայելացի դարերով։ Պաստորեն տաբանաքարերի գրությունը եղել է հելլեն հույների բարբարով եւ ոչ թե հունական մի այլ բարբարով, բայց գրվել է հունական դարերով։ Երկրորդը եղել է ասորերեն լեզվով, բայց իսմայելացիների դարերով։ Երկրորդ օրինակը Գորունից 6-րդ գլխում գրվում է։ Նա խոսում է Սուրբ Սահակ Կաթողիկոսի մասին եւ ասում է. «Աբա ելաներ նոցա բարգեւական նն, նն ես եմ ավելացրել ըստ այստեղ գրչական ինչ որ վրիբում է եղել. Աբա ելաներ նոցա բարգեւականն ամենաբարին Աստուծո ժողովել աշխարհահոգ խորհուրդն երանելի միաբանելոցն եւ իգյուտ նշանակրած Հայաստան ազգին հասանել»։ Մարու Գաբրիելյան թարգմանել է. «Աբա ամենաբարի Աստուծո բարգեւեց նրանց երանելի միաբանյալների աշխարհահոգ խորհուրդը ժողովել եւ հայ ազգի համար նշանագրեր գտնել»։ Աբերյանն ավելորդ է համարել եզակի օգտագործված ելաներ բայը, որովհետև չի կարողացել ենթական գտնել, իսկ ենթական հենց ինքը Սուրբ Սահակ Կաթողիկոսն է։ Նաև Հայաստան անունը վերափոխել է հայով, ինչը անդեղի է, ուստ և աղավաղվել է գրվածի բովանդակությունը։ Ուրեմն մեր թարգմանությունը այսպիսին է. «Աբա ամենաբարի Աստուծո նրանց բարգևվածը», այսինքն Սուրբ Սահակ Կաթողիկոսը, «ելավ ժողովելու երանելի միաբանների աշխարհահոգ խորհուրդը գտնելու համար և ազգին հասցնելու Հայաստանի նշանների», այսինքն գրությունների դարերի հնչունները։ Նշանագրած բառում նշանը հենց դառն է, իսկ գիրը հնչունն է, ուստի գյուտը վերաբերվում է նշան դարերի հնչուններին և ոչ թե անմիջական ուրեն դարերին։ Մաշտոցից առաջ ու նրա ժամանակներում Հայաստանում այդ գրանշանները, ուշադրություն դարձրեք այս բառախաղի վրա, այդ գրանշանները կամ դարերը գոյություն ունեցել են, բայց նշանագրերը, այսինքն նշանների հնչունները, մոռացված են եղել։ Երրորդ օրինակը նույնպես Գորյունից է։ Նա ասում է. «Բազում հարցպործի և քննության զանցինս բարապետությանել և բազում աշխատությանց համբերյալ ազդարնային ապա և զգանխագույն խնդրելին յուրյանց թագավորին հայոց, որո անուն գոչեր Վրամշավուկ»։ Մանու Գաբրիելյան թարգմանել է. «Շատ հարցուփորձերով ու որոնումով բարապեցին և շատ նեղություններ գրեցին
Հետո եւ իրենց առաջուց ուզած բանի համար մասին իմացրին հայոց թագավորին, որի անունն էր Վրամշաբու։ Զարմանք է պատճառում նախադասության բովանդակությունը։ Արդյոք ինչի շուրջ հարց ու փորձ ու քննություններ են արել ու ինչ են որոնել հավաքվածները։ Եթե խորհրդի անդամները պիտի ստեղծեին գոյություն չունեցող այբուբենը, ապա միասնաբար պիտի խորհեին խոգային դկնելով հնարային ուզվածը։ Մինչդեռ հարց ու փորձ ու քննությունները այն մասին էին, թե արդյոք մեկն ու մեկը որևէ բան իմանում էր, գիտեր այդ գոյություն ունեցող նշանների շուրջ, և գար մեկը, որ կարողանար կարդալ դրանք։ Նույն նպատակով էլ վերջում դիմում են թագավորին, հույսով, որ նա ժառանգաբար մի բան իմանար։ Չորրորդ օրինակը Գորյունի խոսքի շարունակությունն է։ Այն ժամ Բատմերնոցը արքայն Վասն Արնրումն ասորվո եպիսկոպոսի ազնվականի Դանիել ասոր անուն կոչեցելով, որո հանգարդ ուրեմն գրյալ նշանագիրս ախպապետած հայերեն լեզվի։ Բոլորիդ էլ պարզ է, թե ոչ ոք հանգարդ գիր, այսինքն այբուբեն, չի կարող ստեղծել, այն էլ ինչ որ ուրիշ ազգի համար։ Խոսքը վերաբերվում է վաղնջական ժամանակներից գոյություն ունեցող հայոց այբուբենի դարերի հնչյուններին, որոնք հանգարդ գրյալ էին, այսինքն հանգարդ հնչյալ էին Դանիել ասորու կողմից։ Նա, ինչպես Շամպոլյոնը, հանգարդ կարողացել էր կարդալ գրվածները, այսինքն աշխատել են մարդը դրա վրա և հանգարդ գտել էր ինչ որ բան։ Եվ ոչ թե հանգարդ այբուբենը ստեղծել Դանիել ասորին, այլ էլ հայոց համար։ Ուստի պարզվում է, որ Դանիելյան գրեր երբևիցե չեն եղել ու դրա շուրջ աշխատություններն ու վիճաբանությունները անիմաստ։ Սակայն փաստը մնում է այն, որ Դանիել ասորին չի կարողացել լիարժեք բացահայտել հայոց հնամյա այբուբենի հնչյունային համակարգը, ինչի պատճառով Մաշտոցն էլ իր հերթին չի կարողացել ըստ ապահանջի օգտագործել Դանիելի կտածով։ Նա ստիպվել է անձամբ ուղևորվել Եդեսիա, ուսումնասիրելու այնտեղ պահպանվող հայկական դարավոր, մեհենական ու արքայական մադյանները և գտնելու հայոց գրանշանների ամբողջական բանալիները։ Եդեսիայում պահվող հայկական մեհենագրությունների մասին տեղեկացնում է Խորենացին։ Հայոց արշակունյաց առաջին մայրաքաղաք Մծմինը հայոց Աբկար արշակունի թագավորի օրոք ենթարկվում է ուժեղ երկրաշարժի։ Ուստի նա կառուցում է Եդեսիա քաղաքը ու Մծմինից տեղափոխում այնտեղ, իր հետ տանելով նաև թագավորական դիվանը։ Հետագայում, երբ Եդեսիան գրավում է ռոմեացիների կողմից, նրանք այնտեղ են փոխադրում նաև Սինոպ քաղաքում, Պոնտոսի Սինոպ քաղաքում գտնվող հայոց քրմական մեհենագրությունը։ Խորենացին ասում է, ոչ ոք չգասկածի ասվածներին, որովհետև մենք ինքներս ականատես ենք դրանց։ Վերջապես, գրերի գյուտ ասելով, պետք չէ հասկանալ գրերի ստեղծում, որովհետև գյուտը գոյություն ունեցող մի բանի հայտնագործումն է և ոչ թե ստեղծագործություն։ Երկրորդ, Գորյունն իր ուսուցչին կոչել է թարգմանիչ և ոչ թե գրերի ստեղծող։ Հետևաբար ունենք թարգմանչած տոն և ոչ թե գրերի ստեղծման տոն։ Սակայն այս բոլորով անդերձ ոչ ոք չի կարող նսեմացնել մեր հայրերի սրբազնագույնին, փառավոր Մաշտոցին, Կանզինը առավել ևս մեծ է իր լուսավոր վարդապետությամբ։ Այդ մասին երևի առաջին ժամանակ չունենք խոսել։ Հասկանում եմ, ես հասկանում եմ, ասվածնայությունը, որ մինչ վերաբերում է գրերի դիտին ու տեղյալ։
եկեք ասած, չկա, բայց ձեր թարգմանության տեսքում, որ բացալվեց իր թարգմանությունը, միան ինձ թվում է հակասություն ես նկատեցի։ Եվ դուք ասում եք գիրը չկար պետք ձեր հետներ, այդ բառը որ թարգմանել եք, բայց հնչյունը ներկայացրած։ Հնչյունը լեզուն կար, չէ՞։ Այսինքն հնչյունային համակարգը կար։ Այո։ Հնչյունին համապատասխանող նշանը չկար։ Նշանը կար, բայց կարծանքով պատասխանող։ Այսօր ձևագիր արդյունավետությունը։ Չէ, ես կներեք օրենք ձեր թարգմանության մասի, այն կարծիք այդ մասը, որ թարգմանել եք որպես հնչյունը չկար։ Ինձ թվում է այդ մի հատ նորից արժի նայել ձեր թարգմանության տարբերակը, որտեղ հնչյունը կար, համապատասխանացման խնդիրը ուրիշ խնդիր։ Ձեր թարգմանությունը հաստատեցիք իմ մոտ տեղ հասարակությունը կար։ Ես ձեզ օրինակները բերեցի, դրոմքն բերեցի ռուսերենից, գիր բարից է, արմատը գիրն է։ Գորան բարը, գորան բարը դայով, ներողություն գիրով է, ես երաշխիքին բալասխանեմ։ Գն և քն տարբեր դարեր են, և դարերը ունեն իրենց իմաստները, որոնց մասին այսօր ես չեմ կարող ընդարձակվել, և իրար փոխարինել չի թույլատրում դարադարձության օրենքներով։ Այնպես որ քերելու հետ անմիջական օրենք կապ չունի գրելը։ Մաշտոցի աշակերտների մոտ նույնիսկ ստացել է նաև դարի մաստը։ Ես ամենահնագույն մատենագրական աղբյուրներից եմ բերել Զենոբ Կլագը, որը Քրիստոս Բանի դրդատ թագավորի ժամանակիցն է, նույնպես նաև Մագաթան Քեոսից կարող եմ բերել այդպիսի օրինակներ։ Այնպես որ ավելի մեր ժամանակների մոտից մոտ եղող մատենագիրների մոտ շատ քիչ է պատահում, որ գիրը օգտագործվի ճիշտ իմաստով։ Ես մի օրինակ բերեմ Սայատնովայից, շատ զարմանալի է։ Այն օրը Սայատնովայի մասին ինչ-որ հաղորդում էր ԱՌՏ հեռուստաընկերությամբ, և ներկայացնում էր, թե իմ գիրն ուրիշ գրեն է։ Ես շատ զարմացա, որ այդ մեկնաբանը ուղղակիորեն Սայատնովայի խոսքը թարգմանեց իմ խոսքը ուրիշ խոսք է, ոչ թե Այգուբենը գրավորը։ Նույնիսկ հասել է, այսինքն մինչև Սայատնովա։ Գորյունը ասում է Եվան Վաղվաղակի նշանակյա, Անվանյա և Կարգյա։ Հիշում եք։ Այո։ Նշանակյա։ Ինչ է նշանակում նշանակյա։ Այո։
Այսինքն մաշտոցը ստեղծեց նշաններ։ Անվանյալ, անվանեց այդ նշանները։ Կարգեց։ Որոշակի կարգավորությամբ։ Դուք կորյումի մեջ հետ հակասության մեջ։ Երկրորդ վերևություն, երկրորդ հարցը եւ ես հստակ։ Մենք ունենք տարնագրել բառը։ Որ նշանակում է խաչակ ընկնել։ Գիրը նշանի իմաստով, համարժեք իմաստով։ Ինչպես եք բացատրում, հա գիր գաղափարի հնչել իմաստը, տարնագրել բառի մեջ, շնորհակալություն։ Ես ցեզ բերի այստեղ օրինակը։ Այս նախադասությունը, որ գարտացի, սա ինձ թվում է, որ շատ ավելի ծծուն օրինակ է, վերաբերվում է Գրիգոր Ծաղորչի այդ դավանակարերի վրա գրվածին, թե Գրիգոր Ծաղորչը ընդ գրել 6 բան է։ Այդ նախադասությունը մինչև այսօր չի թարգմանված։ Դուք ոնց կթարգմանեք այդ դրա բանաստանը, եթե ինձ դա, թե հելլենացի գրով և հույն դարերով է գրված, և ասորի գրով և իսմայելացի դարերով է գրված, դուք եթե ինձ բացատրեք դրա բանաստանը դա, ես ձեր բոլորին կբանաստանեմ։ Այդ խնդիրը կա։ Դուք ասում եք խաղացում եք գորին գրած, որ մաշտոց ստեղծելը վրացական արյունք, որ ինք հնարավոր չէ, որ մաշտոց ստեղծի օտար Խնդիրը ինչումն է, երբ որ մարդը մաշտոց, այսինքն խորացել է Այբուբենի էությունների մեջ, այսինքն դրա կառուցման ամբողջ սիստեման և հիմքերը իրեն ծանոթացել է ինքը դրանց Եդեսիայում, դրանից հետո արդեն երբ որ դու հիմքերը գիտես, կարող ես որևէ ազգի համար իհարկե այդ լեզվի հետ ծանոթանալով կամ գիտակ մարդու հետ կարող ես նստել և աշխատել։ Նախ կապված աբեղյանական թարգմանության հետ Կորյունի։ Աբեղյանը թարգմանելիս Մահամեր Զիվանդ է եղել Անկողնային և թելադրելով է թարգմանությունը հետ 41 թվի արվել։ Իրենք արդացել են գրաբար տեքստը, ինքը թարգմանել է։ Հայոց գրերով Մաշտոցի ձևակերպած առաջին մտքի կապակցությամբ Կորյունը նշում է, որ Սուրբ Մեսրոպ Մաշտոց Աստվածաշունչ Մատյանի թարգմանությունն սկսեց Առաքեք Սողոմոնի գրքից, և Էդեալ սկիզբն հարակացան Սողոմոնի, և շեշտում, որ այն սկզբից և հետ հորդորում է ճանաչել իմաստությունը, որի սկզբանն իսկ ծանոթս իմաստությանն ընծայեցուցանը լինել։ Սա առաջին ինչուի պատասխանն է։ Այս դրվագի առնչությամբ պատմահայրն էլ վավերացնում է, և իսկ ույն ի թարգմանություն ձեռն արկյալ, խոր հրդաբար սկսյալ հարակացն։ Մաշտոցի պատմիչ երկու աշակերտներն արձանագրում են Անդրանիկ թարգմանության ընտրության դիտավորությունը։ Ընտրությունը խորհուրդ ուներ, իսկ խորհուրդը ամբողջականություն է ենթադրում։ Աստվածաշունչ Մատյանն ասում է. «Հառաչ քան զամենայն հաստատեցավ իմաստություն, և մի է իմաստություն ահեղ հույժ, որ նստի ի վերա աթոռոց գովության յուրը, որ նստում է գովության աթոռների վրա»։ Եվ Այբուբենի, Կորյունի բնորոշմամբ աստվածեղեն շնորի հեղինակը թարգմանությունը խորհրդաբար սկսում է ճանաչել իմաստություն մտքով, ճանաչել այն իմաստությունը, որ նստում է գովության աթոռների վրա։ Մաշտոցյան Այբուբեն ունի որոշակիորեն կարգավորած կառուցվածք, և իր ներքին տվյալներով թույլ է տալիս ոչ թե ենթադրել, այլ ապացուցել, որ Այբուբենը ծաղագումով զտարյուն հայկական երևույթ է և բացառում է որևէ կարգի անմիջական կամ միջնորդավորված օտար ծաղագումնաբանություն։ Մենք խոսելու ենք Այբուբենի կառուցվածքային մի քանի կարևոր առանձնահատկությունների մասին։ Այսպես, Այբուբենն ունի 36 տառ, տառաշարի այբից քե հերթականությունը, և 4 ուղահայաց սյուներով ու 9 հորիզոնական շարքերով դասավորությունը նախնական են, այսինքն մեսրոպադիր, և կասկացի տեղիք չեն տալիս։ Այս կարգավորությունը մենք կոչում ենք դասական տարաշար։ Այսպիսով դասական տարաշարը Այբուբենի 4 անգամ 9 համակարգն է։ Անդրադառնանք տարանուններին, նախապես հարցադրելով հնարավոր է արդյոք ճշտել հեղինակային անվանադրության համակարգը։ Այբուբենի ավանդված տարանուններից տարընթերցվածներ ունեն ընդամենը 4-ը։ Դրանք են 8-րդը ըթ կամ ըթ տարբերակով, 11-րդը ին կամ ինի տարբերակով, 22-րդը նու կամ նոյ տարբերակով,
եւ 34-րդը վյուն կամ հյուն կամ իուն տարբերակներով։ Պարզվում է, որ այբուբենի համակարգային ներքին տվյալներով կարելի է ճշտել տառանունների նախնական պատկերը, նկատի ունենալով, որ այբուբենի իբրև համակարգի հնչյունական եւ թվային մտապատկերների կողքին կար նաեւ դասական տառաշարի կարգաթվային վերացարկումը, այսինքն որ նշանը այբուբենի տառաշարում որ երրորդն է։ Այբուբենի ճանաչողության հնչյունական, թվային, կարգաթվային, հավելենք նաև հնչյունների առաջացած բառային վերացարկումների միաժամանակ տարբերակված եւ միահյուսված ընկալման գոյության ու գործադրման լավագույն օրինակներ ունենք Սուրբ Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգության 29-րդ եւ 93-րդ գլուխներում։ Այսպես, հաշվի առնելով այբուբենի իբրև հնչյունական, իբրև թվային զատորոշված համակարգեր ընկալումներին զուգահեռ տարաշարի կարգաթվային ընկալման փաստը, պիտի փորձենք դիտարկել այբուբենի տարանունները որպես համակարգ։ Այդ նպատակով անհրաժեշտ է կառուցել աղյուսակ, այսինքն պիտի կառուցենք աղյուսակ հետևյալ տրամաբանությամբ։ Առաջին, ամեն մի տառ ունի իր անունը։ Երկրորդ, ամեն մի տառանուն ունի որոշակի տառային բաղադրություն։ Օրինակ այբը բաղադրված է այբ, հի և բեն բաղադրիչներով։ Բենը բաղադրված է բեն, երջ և նուտ բաղադրիչներով։ Երրորդ, ամեն մի տառանվանման բաղադրիչները այբուբենի տառաշարում ունեն իրենց կարգային թիվը։ Օրինակ, այբը բաղադրված է այբ, հի, բեն բաղադրիչներով և այդ բաղադրիչների կարգաթվերն են համապատասխանաբար 1, 21 և 2։ Այսպիսով կառուցելու ենք տառանունների բաղադրության աղյուսակ, յուրաքանչյուր տառանվանման դիմաց այդ բաղադրիչների համապատասխան կարգաթվերի գումարի տեսքով։ Օրինակ, այբը պայմանականորեն հավասար է իր բաղադրիչների գումարին, այսինքն 1 գումարած 21 գումարած 2։ Ամեն մի տառանվանման համար ստանում ենք տառանվանման պայմանական կարգաթվային պատկերը՝ այբի համար 24, բենի համար 29, գիմի համար 34 և այսպես մինչև քե։ Ստանում ենք 36 անասելիք թվեր, որոնց գումարը հավասար է 1620-ի, ոչինչ չասող մի թիվ ևս, սակայն 1620-ը 36-ի և 45-ի արտադրյալն է, 36 անգամ 45 հավասար է 1620, իսկ 36-ը այբուբենի տառային պարունակության քանակն է և առանձին հատուկ վերացարկման նյութ պիտի լիներ, 36-ը նաև 1-ից մինչև 8 թվերի գումարն է, իսկ քրիստոնեական վարդապետությունը շեշտում է, որ աշխարը 8 դարյա ժամանակային կառուցվածք ունի։ Նաև այբուբենի համակարգում 36 նիշերից 8-ը ձայնավոր հնչյունների նշաններ են, իսկ ձայնավորների միջնադարյան ընկալումը բացառիկ է։ Եսայի նշեցին ասում է. «Եվ արդ որոշեց ձայնավորս իր բաղաձայնիսը, իբրև պատվականս և պատճառս ձայնին հարմարման, քանզի ձայնավորքս այն որպես զգայություն և հոգի կենդանական իմ արմնի»։ Ըստ Հայկազյանի այբուբենում 36 տառերից 6-ը ձայնավոր հնչյունների նշաններ է, և 2-ը երբեմն ձայնավոր, երբեմն բաղաձայն։ Այսինքն այբուբենի 36 նշանները գործնականում արտահայտվում են 6 գումարած 2 ձայնավորային և 28 գումարած 2 բաղաձայնային կազմերով։ Նույնն է նաև Մալխասյանի կարծիքը։ Եվ այսպես հայերենում ձայնավոր հնչույթները գրության մեջ արտահայտվում են այբուբենի 8 նշաններով։ Ստանալով այս տվյալները, այժմ արդեն կարող ենք ձևակերպել Մաշտոցյան այբուբենի տառերի, հների բառով տառերի, անունների կազմության սկզբունքը։ Հայրենի այբուբենում տառանունները կառուցված են այնպես, որ տառանունների բաղադրիչների կարգաթվային արժեքների ընդհանուր գումարը, ինչպես նաև բոլոր տառանուններում միայն ձայնավոր և միայն բաղաձայն հնչույթներ ներկայացնող բաղադրիչների գումարը 36 թվի բազմապատիկներ են։ Տառանունների համակարգի ընդհանուր կարգաթվային արժեքը 1620 հավասար է 36 անգամ 45-ը, համակարգում կիրառված ձայնավորների ընդհանուր կարգաթվային արժեքը 792 հավասար է 36 անգամ 22-ս է, և բաղաձայններինը 828 հավասար է 36 անգամ 23-ը է։ Մաթեմատիկայում նման համակարգերը կոչվում են լրիվ համակարգեր։ Թվաբանության լեզով կառուցված այս աղյուսակը ի լույս է հանում տառանունների Մաշտոցյան համակարգը, տառերի անվանադրման հեղինակային ձեռագիր ու մտադրություն։ Սա առաջին խնդիրներ, այբուբենի ճանաչողության առումով տառանունների շղթայի առաջացրած մտապատկերը երկվերջ գծային ֆունկցիայի արտահայտություն ունի։
երբ ասում ենք «Այ բենգ իմ դա» խոսքը այդ մասին է։ Որը հնարավոր է ձևակերպել 1 անգամ 36 ուղղահայաց կամ 36 անգամ 1 հորիզոնական ուղիղներով։ Այս հիմքի վրա մտապատկերի անընդհատությունը կձևակերպվի կամ նշված ֆունկցիայի շարունակական կրկնությամբ կամ շրջանագծով։ Երկու դեպքերում էլ գծային ֆունկցիայի անընդհատության իրավիճակում տարից տար պայմանական անցումը կնկարագրվի որպես մի կետից դեպի մյուս կետ ուղղորդված համաչափ շարժում, որը միշտ կունենա այբից քե շարժման ուղղություն։ Բոլոր դեպքերում կետերի միջև հեռավորություններն իրար նկատմամբ թվաբանորեն կնկարագրվեն, մեկը բաժանած մեկի հարաբերությամբ։ Ասվածից կարող ենք անել երկու հիմնական հետևություն։ Առաջին, տարանունների շղթայի գծային վերացարկման իրավիճակում կունենանք մեկից մինչև անվերջություն կետերով նկարագրվող ուղիղ, որի վրա ընտրված 36-ից բարձր կարգաթիվ ունեցող ամեն մի կետ իր տարային նկարագրությամբ կհամապատասխանի 36-ից ցածր կարգաթիվ ունեցող համապատասխան տարային նկարագրություն ունեցող կետին։ Այսպես 37-րդը կունենա տարային այբ նկարագրությունը, 38-րդը բեն, 121-րդը խ, 1111-րդը տյուն և այսպես շարունակ։ Երկրորդ, հաշվի առնելով ֆունկցիայի անընդհատության իրավիճակում նկարագրվող կետերի միջկետային հեռավորությունների հավասարությունը, պետք է ընդգծել, որ 36-րդ K ու տարային նույն նկարագրությամբ մյուս կետերի և 37-րդ այբ ու տարային նույն նկարագրությամբ մյուս կետերի միջ տարածությունը ֆունկցիայի երկրորդ աստիճանի վերացարկում է, որի տարային նկարագրությունը ֆունկցիայի K այբ հատվածն է։ Եվ այս հիմքի վրա այբուբենի կառույցում ձևակերպվում է Քրիստոս Աստված դավանաբանական եզր։ Եթե տարանունների շղթայի մտապատկերը արտահայտվում է որպես կետային ֆունկցիա, ապա դասական տարաշարի մտապատկերը 4 անգամ 9 հարաբերությամբ ուղղանկյան պարագից է, իր 4 ներդիր երկվերջ ուղղահայաց սյուներով։ Այս մտապատկերի համատեղումը այբուբենի իբրև թվային համակարգի ընկալման հիմքով կարտահայտվի դասական տարաշարի 4 սյուների թռիչքային միացումներով։ Իսկ այբուբենի կարգաթվային ընկալման հիմքի վրա համատեղումը գծային ֆունկցիայի համաչափ շարունակականությամբ կարտահայտվի 4 ուղղահայացներից երկրորդի ու չորրորդի շրջաբերությամբ։ Այստեղ կարևոր է նշել, որ այբուբենը սկսած միջնադարից ուսուցանվել է նաև 3 անգամ 12 և 6 անգամ 6 տարաշարերով։ Մինչև անգամ Աճառյանը հիշատակում է, որ իր ժամանակներում իրենց դպրոցում ուսուցանվել են 3 անգամ 12 համակարգը տարաշարի։ Մեջբերում եմ, այս էլ սովորում էինք մեր մանկության ժամանակ, բայց թե ինչ նպատակի համար էր այս բաժանումը, չեմ կարողացել գտնել։ Այբուբենի 6 անգամ 6 համակարգի, արդեն երբ որ 6 ուղղահայացություններով շարենք այբուբենը, փաստորեն կստացվի նաև 6 հորիզոնական տողեր։ Այբուբենի 6 անգամ 6 համակարգի պարագծային և տարաշարի գծային մտապատկերների զուգադրումը ի հայտ է բերում 6 անգամ 6 տարաշարի կառուցվածքային բովանդակությունը։ Այն է, 6 սյուներով կազմված համակարգը գործում է որպես երրամասն համակարգ, ամեն մի մասում ունենալով 12 նիշ։ Դավիթ Զեյթունցու սահմանումով ի խորհուրդս երիս գերակատար անձնավորության ամենասուրբ երորդության։ Այստեղ առաջին երկճղի սյան, այսինքն առաջին երկրորդ սյունը, ամեն մեկը 6 անիշ, գործում են իբրև 12 նիշանի 1 սյուն երկճղի։ Այստեղ առաջին երկճղի սյան ամեն մի տողի կարգաթվային համարժեքն է 13-ը այս համակարգում։ Երկրորդին է 37 արժեքն է և երրորդ սյան մեջ 61 կարգաթվային արժեքն է գործում։ Տարաչափի գծային մտապատկերում ֆունկցիայի մասին որ ասում էի, 13-րդ նիշը խն է, 37-րդը ան, 61-րդը չն։ Այսպիսով տարաշարի 6 անգամ 6 համակարգում ձևավորված է խաչի գաղափարը, որին համապատասխանում է 13 գումարած 37 գումարած 61 հավասարը 111 կարգաթվային համարժեք։ Այբուբենի կառուցվածքում այս առումով կարևորագույն հանգամանք է այն, որ դասական տարաշարում ձայնավորային 8 նիշերի, 6 գումարած 2 նիշերի կարգաթվերի արժեքների ընդհանուր գումարը նույնպես 111 է։ Հիմա 6 անգամ 6 համակարգում մենք կարող ենք դիտարկել 3 հատ 111
խաչի գաղափարի սիմվոլիկայով։ Ինչի այս մեթոդի օգտագործման զուգահեռը կա Նարեկացու 93-րդ գլխում։ Եվ նաև ձայնավորները դասական տարաշարում, այնպես են դասավորված, որ նրանց քաղաքաթվերը նույնպես այդ նույն արժեքն են տալիս։ Եվ այսպես ձևակերպում ենք. Այբուբենը կառուցված է խաչի խորհուրդով, որը այբուբենի համակարգում նշված է 7 անգամ, ունենալով 777 թվային համարժեք։ Եվ սա այբուբենի կառուցվածքային բովանդակության էական առանձնահատկություն է, քանի որ բացահայտում է հեղինակային ձեռագիր և մտադրություն։ Հեղինակն այբուբենում 7 անգամ շեշտում է մի գաղափար, որը նրա աշխարհաճանաչման համակարգում տիեզերքի առաջին նշանն է։ Եվ այբուբենի կառույցում իբրև 7-րդ տեղադրում է այն տառը, որի անունը 7 անգամ շեշտված խաչի տիրոջ անունն է։ Մեջ բերենք Վարդան Այգեկցուց, նկարագրելով աշխարհի վերջին օրերը, Այգեկցին ասում է. «Եվ հետո ուրբաթ օրը հանկարծակի կծագի տերունական խաչը, 7-նապատիկ ավելի պայծառ, քան արեգակը. Խաչի լույսից կծածկվեն արեգակն ու լուսինը և ամբողջովին կանհետանան նրանց լույսը և եկեղեցների խաչի մասունքները հանկարծակի կցոլան ու կմիանան խաչի լույսին, որը երկնակամարում է. ոչ թե քարն ու փայտը և կամ այլ նյութերը կբարձրանան, այլ օրնությունն ու փառքը, լույսն ու զորությունը և անճարելի խորհուրդը»։ Եվ այն ժամանակ կկատարվի տիրոջ կողմից ասվածը. «Բոլոր նեղություններից հետո երկնքում կերևա մարդու որդու նշանը, որը լուսեղեն խաչն է, և սա կլինի 7-րդ դարի ավարտին»։ Ահա այս կտրվածքում է պետք դիտարկել, ճանաչել զիմաստություն մտքի ընտրությունը որպես անդրանիկ թարգմանության նյութ, քանի որ ըստ ամենայնի գործ ունենք աշխարհաճանաչման ավարտուն համակարգի հետ, որի թերևս լավագույն ամփոփագիրը Մաշտոցյան այբուբենն է, և որի յուրաքանչյուր մասնաբաժին շնչում է իր կրողների իմացալությամբ։ Ու եթե վերաձևակերպենք Եղիշեի խոսքը, որովհետև ոչ միայն իմացյալ մահն է անմահություն, այլ նաև իմացյալ կյանքը։ Շնորհակալություն։